Բարև ձեզ։ Վերջապես իմ «Վերադարձ» խորագիրը կրող ցուցահանդեսը կտեղափոխվի Երևանում եւ ամփոփումը կլինի այդ շրջիկ ցուցահանդեսի, տուրնե ցուցահանդեսի, որը տեղի կունենա դեկտեմբերի 11-ին երեկոյան ժամը 7-ին Փյունիկ զարգացման կենտրոնում Բյուզանդ 3/1 հասցեում։ Եւ ես որոշեցի այս ցուցահանդեսը նվիրել բոլորիս կողմից շատ սիրված, հարգված, հիանալի բժիշկ, իմ համագյուղացի, կողբացի Արտավազդ Սահակյանի հիշատակին, որ դժբախտաբար հեռացավ մեզանից, եւ ես դա կարող եմ անել, ես դա կարող եմ անել, ցուցահանդեսը իր հիշատակին եմ նվիրում եւ սիրով բոլորիդ սպասում եմ ցուցահանդեսի բացմանը։ Ցուցահանդեսը տեղի կունենա 4 օր, կլինի ընդամենը 4 օր, եւ կրկնեմ, որ ցուցահանդեսը կբացվի դեկտեմբերի 11-ին երեկոյան ժամը 7-ին Փյունիկ զարգացման կենտրոնում Բյուզանդ 3/1 հասցեում։ Բոլորիդ սպասում եմ սիրով։ Առայժմ, ցտեսություն։